Жоғылжа, ес, чишнасас мадазумей. Мадазумей. Ուսկզբից իհարկե մտածում էին ոնց կարելի սկսել, ոնց կարելի ժողովրդին ողջունել, բայց ստեղ 99.99%-ը բոլորին ճանաչում են, արդեն 43 տարի է բարի երեկո գեղեցիկ ժպիտով բեմ եմ բարձրանում, չէ այսօր այդ օրը չէ, այսօր իմ անձնական ուրախությունն է, հազարատ հարսանիք, հազարատ կնունքներ, ծնունդներ, ուրախություններ միշտ ներկա եմ եղել, ուրախացել եմ իմ հայ ազգին, այսօր ինձ համար առանձնահատուկ մի հատ երեկո է, մի հատ առանձնահատուկ օր է. Հովսեփ ջան, Սամվել ջան, ողջունում եմ ձեզ։ Այսօր այն առանձնահատուկ օրերից մեկն է, որ ես դժե չգիտեմ ինձ ձևով իմ զգացմունքներն արտահայտեմ։ Այսօր իմ Բալեն, իմ Դավիթ Բալեն դարավ քրիստոնյա։ Ճիշտ է, ինձ ես ծանոթանում, ծափահարությունները շատ տոնին է։ Ուրեմն, այսօր ինձ համար հաջելի է, շատ ուրախանալի արիթ է։ Սամվելի հետ մենք տարբեր դերեր եղել ենք իսկապես, ուրախացնելու ուրիշներին, լինի դավսակ, մկրտություն և այլն, և այս ական ուրախությունը իրնը, եկել ենք էսեղ բոլորս միասին, որպես հարազատներ, բարեկամներ, իրան շնորհավորել այս ական, հատկապես իրավորդու, ինչպես ասեց, Թավթի քրիստոնյա լինելու առիթով։ Մենք մեր հավատքը լրջությամբ ենք վերցնում, և միշտ ասում ենք, որ մեր երեխաները հայ են ցանում և որ հայկական մի ռոլով մկրտվում են։ Հետաբար շնորհավորում եմ իրեն, շնորհավորում եմ Քավորին և ձեր բոլորին, որ ձեր ներկայությամբ գիսում ենք իր ուրախությունը, իր ընտանիքի ուրախությունը, որտեղ մենք համարում ենք, որ ուրախություն և որ բարեկամները միասին են գիսում, այդ ուրախությունը ավելի շատանում է։ Դե բարի ժամանակ ձեր բոլորին, դրգին շնորհավորանքներ։ Ուզում եմ խմել մի հատ կենաց, որ այսօր ես իմ Բալենց հետ կանգնած եմ, Իգիթյան Դավիթի հետ կանգնած եմ։ Ու իմ Բալեն գրում է Իգիթյան Դավիթի կենացը, իր ապապիկի կենացը։ Ես ուզում եմ խմել բոլորս մի համուր, ինձ թվում է ինձ կօգնեք ձեր հարգանքի չափանիշով, տղամարդիկ տող ոտի կանգնեն իմ հորս կենացը։ Իսկական Իգիթյան Դավիթի կենացը, որ իրա թոռները կրում են հետարուն ազգանունը։ Ասի ես պետք առաջ գամ չեն երգություն տերի անդրասը, ասի ես է գամ առաջ կանգնեմ, ասի ես հումայց հետ ուտում կարաս առաջ չկանգնես, ամենան կարևոր արդեն Քավորնա։ Կարեն ճան, ես գուտ ծավը տանեմ, իմ սիմպո աղպեր։ Չան, մի հատ ողջուր ենք բոլորս Կարենի ծափահարություններով, Քավորին, չան։ Մեկախից ապակասել եք, այջան, ծավը ծավը, ուջան։
Ժողովուրդ ջան, ուզում եմ շարունակեմ։ Ես երեք տապարտ եմ, որ իմ կինս ինձ Դավիթ Բալայանը դրել։ Իմ Դավիթս ինձ համար, իմ Դավիթս ինձ համար, այդտեղ շատերը գիտեք ինձ համար ինչ արժեք ունի, իմ հոգու համար, իմ ապրած տարիների համար, իմ երազանքի համար։ Ես շատ ուրախ եմ, ես նորից եմ կրկնում այդ բառերը, ես Ղուրբան իմ Հայաստան, որ այսօր ես կայնած եմ բեմի վրա, իմ կնոջ հետ, իմ Դավիթ Բալեն վազում այսօր դառավ քրիստոնյա։ Ես չգիտեմ ուրախությունը ոնց ես հետ կիսեմ, նարա ջան, ցավիկը տանեմ, պրոստը նարաս մի հատ հետաշքիր բնավորության տեր ազնավորությունը, ունեցած ես կրանոց միջից ամենահամբերատարն ինքն է, իրա ցավը տանեմ։ Ես նրա համար առանձնահատուկ եմ իրան սիրում ու հարգում, բայց տարօրինակ գիտես ինչ ասում, որովհետև ինքնուսով կատակի հումորի մոմենտը բոլորդ ճիշտ հասկանաք, ինչի նկատում եմ, սա ասել են ճանապարհացել ենք, երբ որ կանայք հղի դնում, թթուին ուզում դառը քաղցր, չինչ ու սենց բաներ են ուզում, իմ կնիկս հայի ժամանակ մենակ ոսկի բնդրատ էր ուզում ինձանից։ Նրասնում նարաճան, սամը ես կեզ ոստանում եմ բրլյանդ կարնեմ, իհարկե դականդակ ես, ես կեզ բրլյանդ կարնեմ, ծավատ տանեմ, որ դու իս Դավիթ բերեցիր, մի շապատ տևեց, հետո մեր ու ժամատուտով անցավ, հետո ես ակա մի կիշ դոզ է շատ տվեցի, ասի ծավատ տանեմ, եթե ինձ տղա բերես, եթե ասի ինձ տղա բերեցի, ես կեզ կարատու կեսանոս բրլյանդ կարնեմ են է պրիմյում, հետո դոզ է շատ էր, աղբեր ու չվազատվել է ձեն չհանեց։ Ժողովուրդ ջան, իհարկե դա կատակ էր, բայց ես ուզում եմ, որ այդ կատակը այսօր իրականանա, որտեղ դու արժան ես, ցավը տանեմ, բարև քեզ։ Davi, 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 Dav
բոտան սրտին մոտին, քեզ դես տելի շտամարդին, շտամարդին Սանկանում եմ լավ աշխարին, ապրես ինչպես հայրդ բարին, ու այրիկի ամուշի մար